Այսօր ներկայացնում եմ kamavlog.com վիդեոբլոգի շաբաթվա ամենադիտվող տեսանյութերը։ Այս շաբաթ ամենաշատ դիտում ունեցել է Երևանյան ակումբներից մեկում նկարահանված տեսանյութը, որը հետաքրքիր էր այնքանով, որ մինչ այդ ակումբում արգելված էր որևէ տեսակ նկարահանումները։ Քանի օր առաջ Արմինկան եւ Արամեն ողջ գիշերվա ընթացքում օպերայի եւ բալետի շենքում նկարահանեցին իրենց զով գիշերը երկի տեսահոլովակը։ Մինչ ռեժիսոր Արեմ Բայացյանը կներկայացնի այն, kamavlog.com-ի ընթերցողները կարող են տեսնել առաջին կադրերը նկարահանման հրապարակից։ Շաբաթվա հաջորդ շատ դիտվող տեսանյութը նույնպես կապ ուներ Արամեի հետ։ Եղջին նոր CD-ի շնորհանդեսին Նազենի Հովանիսյանը ինքնագիր է վերցնում Արամեից։ Ահա թե ով է Արամեի ամենամեծ երկրպագուին։ Հաջորդ ռեյտինգային տեսանյութը Prime ամսագրի նկարահանման հրապարակից էր, որտեղ 5 մոդելներ էթնիկ ոճով նկարահանվում են Prime-ի նոր ֆոտոշարքում։ Հետևեք kamavlog.com վիդեոբլոգին յուրաքանչյուր օր և ծանոթացեք շոու բիզնեսի իրական խոհանոցին։